Բարև ձեզ։ Ինչպես սկսել բիզնես 0-ից։ Տամ իմ ավանդական պատասխանը բիզնես 0-ից մի ծիծաղեցրեք ինձ։ Ծիծաղում եմ հիմա, բայց արդյոք ծիծաղում էի տարիներ առաջ, երբ բացեցի իմ սեփական գեղեցկության սրահը եւ անհաջողության մատնվեց։ Մատնվեց անհաջողության, թողնելով անգնահատելի փորձ, որով ես կկիսվեմ ձեզ հետ։ Մենք ապրում ենք այնպիսի ժամանակաշրջանում, որտեղ խելահեղ մրցակցություն է գնում։ Չկա մի ոլորտ, որտեղ որ միայնակ կլինենք։ Եվ բիզնես սկսելուց առաջ պետք է հաշվի առնել մի քանի փաստեր։ Նախ մեր մրցակիցները գտնվում են, ասենք 0-ից մինչև 5 բալանոց համակարգով 3, 4 եւ 5 մակարդակի վրա։ Իսկ մենք 0-ից բացվելուց բնականաբար ոչ մի շանս չունենք։ Դրա համար պետք է անենք այնպես, որպեսզի բացվենք գոնե 2-3 մակարդակով, որպեսզի կարողանանք դիմակայել այդ մրցակցությանը։ Դրա համար պետք է հաշվի առնել եւ ունենալ 3 բաղադրիչ մաս։ Մաս համար առաջին պետք է ունենալ յուրահատուկ համ եւ ճաշակ տվյալ ոլորտի մեջ, որը որ ուզում ես բիզնես բացել։ Մարդիկ կան, որ խմում են գինի 1000 դրամանոց, 10000 դրամանոց եւ 20000 դրամանոց ու տարբերություն չեն զգում։ Գինու բիզնեսը նրանց համար չէ։ Բացեցի գեղեցկության սրահը, արդյոք ես վարսավիր էի կամ կապ ունեի դրա հետ։ Բացարձակապես ոչ։ Եվ կան հակառակը մարդիկ, ճանաչում եմ այնպիսի տղամարդ դերձակների, որոնք այնքան նուրբ ճաշակ ունեն տվյալ ոլորտում, կարու ձևի, որ ուղղակի ապշել կարելի է, հիանալ։ Բաղադրիչ մաս համար 2։ Երբ որ դու մտնում ես նոր բիզնես, դու պետք է ունենաս թիմ, վստահելի, քո սեփական թիմը, ունենաս մարդիկ։ Ինչպես ասում է, один в поле не воин, մենակ մարդը ռազմի դաշտում կռվող չէ։ Դրա համար, եթե դու սկսում ես բիզնեսը, բոլորը քո մրցակիցները ունեն իրենց թիմը։ Դու գնացիր մենակ, գնում ես դեպի մահվան, անհաջողության պետք է մատնվի։ Եթե դու բացում ես քո ռեստորանը, կաֆեն, սննդի կետը, դու պետք է ունենաս քո խոհարարները, քո փաստաբանը, քո հաշվապահը, քո տեխնիկական մասով զբաղվող մարդիկ, ինտերնետային մասով գովազդող եւ այլ, այդ ամենը պետք է լինի։ Բաղադրիչ մաս համար 3։ Ինչու է այսպիսի կարծրատիպ մտած, որ արի պարտ կանեմ, նոր բիզնես սկսեմ։ Կարող է աշխատի, կարող է չէ։ Գերակշիռ մեծամասնության մեջ դեպքերի մարդ կարող է մինչև բիզնես բացելը հասկանալ, պետք է իր ապրանքը մարդկանց թե ոչ։ Դրա համար պետք է ունենալ սպասող հաճախորդներ քո նոր բացվող բիզնեսի մեջ։ Եվ այս ամենը ունենալու դեպքում միայն դու կարող ես սկսել գոնե երկրորդ մակարդակից, որպեսզի կարողանաս մրցակցել այն նրանց հետ, ովքեր 4-5 մակարդակ ունեն։ Եվ այսպիսով գոյություն ունեն 3 ստադիաներ։ Այսօր շատ հետաքրքիր ձեզ օգտակար նյութեր կտամ այս վիդեոյի մեջ։ Ասենք այսպես, գոյություն ունեն 3 մոդելներ բիզնեսի՝ հին, նոր եւ սուպերնոր մոդել։ Հին մոդելը բացել ռեստորան, արագ սննդի կետ, կաֆե եւ աշխատեցնել։ Դա այնքան է հնացել արդեն այժմ։ Հիմա մենք չենք ապրում 90-ական թվականներին կամ 2000-ականների սկզբներին, որտեղ ինչ բացվում էր, դա աշխատում էր։ Այսինքն ամեն ինչը նոր էր, ամեն մարդ չէր կարող թույլ տալ իրեն բիզնես բացել, դրա համար հաջողության էր մատնվում ամեն ինչ։ Այսպես ասեմ, եթե դու բացեցիր ինչ-որ միտեղ օրինակի համար Կոմիտասի վրա առաջի գծում բացեցիր արագ սննդի կետ, համարենք թե մի որոշ ժամանակ դու պտուղները քաղում ես, արդեն որոշակի քիչ, բայց ինչ-որ մի գումար աշխատում ես արդեն։ Անցնում է ժամանակ։ Մի հարց. ի՞նչն է խանգարում մնացածին, որպեսզի գան բացեն քո կողքը նույն ձևի էլի արագ սննդի կետ։ Եվ այդ դեպքում արդեն քո օգուտը լղոզվում է, բաժանվում է մնացածի մեջ եւ այդ դեպքում արդեն էլի մատնվում ես անհաջողության։ Նույնը որ ինչպես իմ հետ եղավ, երբ որ բացեցի գեղեցկության սրահը, այդ ժամանակ չկար տարածքում ոչ մեկ։ Հետո եկան կողքը բացվեցին ու արդեն շատ քիչ էր լինում օգուտը եւ ձեռնտու չէր։
Մոդել համար 2, նոր մոդել։ Եկեք բացենք ինտերնետային մի կայք ու դրանով աշխատացնենք։ Ինտերնետով մենք ինտերնետներում աշխատող նորավոճ մարդիկ ենք։ Ցավոք այս ոլորտն էլ, այս մոդելն էլ արդեն հնանում է, լճացել է, որովհետև ամեն տեղից ելնողը այս գործով է զբաղվում։ Եթե մի 5-10 տարի առաջ էլի նոր սկսվում էր այս ինտերնետային ոլորտը, ինտերնետով գովազդելու, վաճառելու եւ այլն, հա, լավ գումարներ մարդիկ աշխատեցին, բայց այն ժամանակ։ Հիմա գնալով ավելի ու ավելի դժվարանում է։ Մարդիկ աշխատում են հիմա, ասենք, մաքսիմում 200-300 հազար, կես միլիոն դրամ, բայց դա այն մարդիկ են, եզակի դեպքերն է, որ իրանք իրոք տանջվում են առավոտից գիշեր, իրոք վաստակում են քրտինքով, կռացած նստելով այդ կոմպյուտերների առաջ, սաղորը նստակյաց կյանքով։ Եվ այսպիսով գալիս հասնում ենք սուպերնոր մոդելին։ Հիշում եք, մեզ բիզնեսի դասընթացներից սովորեցնում էին պետք է անել այնպիսի բան, այնպիսի բիզնեսով զբաղվել, որ մարդկանց օգուտ տաս։ Արա մի բան, մարդկանց որ օգտակար լինի եւ այլն։ Հիմա ներկա 21-րդ դարում այդ ստանդարտները շատ ցածր են։ Հիմա ոչ միայն պետք է օգուտ տաս մարդկանց, այլ պետք է թույլ տաս մարդուն օգտագործել քեզ, որպեսզի հասնի իր նպատակին։ Միտքը այնքան հետաքրքիր է ու կարևոր, խնդրում եմ ուշադիր, երկրորդ անգամ ուզում կրկնել։ Պետք է ոչ միայն մարդկանց օգուտ տալ, այլ թույլ տալ օգտագործել քեզ հասնելու համար իր նպատակին։ Մի պահ ուշադրություն դարձրեք, Facebook-ը, YouTube-ը, ինչ օգուտ են տալի մարդկանց։ Ոչ մի օգուտ, այնտեղ նույնիսկ վճարովի էլ չի, վճարել չեն ուզում գրանցվելու համար, ինչ որ հեռախոսի համար կամ մեյլ։ Բայց Facebook-ը եւ YouTube-ը մենք օգտագործում ենք, որպեսզի մեզ կարևոր նյութերը քաղենք, Google-ը նույնպես օգտագործում ենք։ Facebook օգտագործում ենք վեր ընկերների հետ շփվելու, մեկը օգտագործում է, որ, չգիտեմ, selfie անի տեղադրի, այն դուր է գալիս, որ սրտիկներ են դնում, մյուսը իր բիզնեսն է առաջ տալիս գովազդի միջոցով, օգտագործում է փաստացի։ Հիմա դու նայում ես իմ վիդեոն, օգտագործում ես իմ տված ինֆորմացիան, ինձ փաստացի, որպեսզի հասնես քո նպատակին։ Գիտեմ արդյոք ես այդ մասին։ Իհարկե գիտեմ։ Ու ես տալիս եմ ավելին, որովհետև ինչքան դու օգտվես, այդքան էլ ես կօգտվեմ։ Այս միտքը շատ կարևոր է, պետք է հասկանալ։ Բայց սուպերնոր մոդելով զբաղվելու համար էլ էլի պետք է 3 բաղադրիչ մաս, 3 ստադիա պետք է անցնես, որպեսզի կարողանալ վաստակել այս նոր մոդելով։ Ստադիա համար առաջին, դու պետք է վստահ լինես քո տաղանդի վրա։ Այսինքն մի բան, որ դու անում ես եւ վստահ ես, որ շատ լավ է ստացվում քեզ մոտ։ Դրա համար էլի գնում ենք իմ հին վիդեոները, որ պետք է փորձել տարբեր ոլորտներում, որպեսզի գտնես այն, ինչը քո մոտ լավ է ստացվում, ինչ դու ուզում ես անել եւ դրանով խորանաս, մասնագիտանաս ու երբ որ դու վստահ կլինես քո տաղանդի վրա, դու մտնես այդ բիզնեսի մեջ տվյալ։ Եթե դու մի պահ կասկածեցիր, արդյոք արժի աշխատանքից դուրս գալ, նոր իմը ստեղծել, բիզնես ստեղծել, եթե դու կասկածեցիր, արդեն անհաջողության է մատնվել, արդեն չի ստացվի քո մոտ։ Հիշեք, որ նախաձեռնողը չպետք է ռիսկի դիմի։ Շատ դեպքերում մարդկանց այն նրանց էլ ովքեր որ տաղանդ ունեն, այնքան են վախացրել, որ ռիսկային է բիզնեսը, ռիսկ չունի բիզնեսը։ Նախաձեռնողը չպետք է գումար, չպետք է ռիսկի դիմի, պետք է գումար աշխատի։ Ինչպես ասում էր Warren Buffett-ը, 2 կանոն կա բիզնեսի մեջ։ Առաջինը գումար մի կորցրա, գումար աշխատի։ Իսկ երկրորդը, եթե կասկածում ես, կարդա կանոն առաջինը։ Շարժվենք առաջ։ Երկրորդ ստադիան, որ պետք է անցնես, պետք է գումար վերցնես, վարձատրություն վերցնես քո տաղանդի համար, քո աշխատանքի համար։ Ես ինքս էլ կատարել եմ բազմաթիվ սխալներ, երբ որ լեզուներ էի դասավանդում եւ այլ, շատ անգամներ եղել է, որ նոր էի սկսում, բացարձակ գումար չէի վերցնում ես, բացարձակ։ Այդպես ոնց որ անվճար աշխատում էի, բայց մի պահ մտածեք, հա, դա կարող եք ասել շատ վեհանձն քայլ է, բայց ինչ վեհանձն։ Այս աշխարհում մի բան կարող եք ցույց տալ, որ անվճար է, ոչինչ անվճար չի, ու դա ամոթ չի, ու պետք չի ամաչել գումար վերցնել քո տաղանդի համար, քո կատարած գործի համար, որտեղ դու օգուտ ես տալիս։ Դրա համար վճարվում ես, ու այն մարդը, որ սովորում է քեզանից, հետո ինքն էլ է վճար վերցնելու դրա համար։
Վերջին ստադիան, որ պետք է անցնես, երրորդը դա պետք է քո բիզնեսը ժամանակի ընթացքում ենթարկվի մուտացիայի, զարգանա, այսինքն տեղում չդոփի։ Դու բացել ես բիզնեսը, ամեն այս պունկտերը կատարել ես եւ այլն, հաջողությամբ է պսակվել, բայց տարիներ են անցնում, մոդան անցնում է։ Այդ պարզվում է, որ դու այս քառակուսի ռամկան, որ ստեղծել էիր, հիմա մոդայիկ չի, արդեն կլոր ռամկա է պետք, կամ եռանկյունի։ Սկզբի դեղին գույնը, որ դու ընտրել էիր քո գովազդի շաբլոնի համար, պարզվում է, որ հիմա պետք է փոխարինել կարմիրով, փորձում ես եւ զարգացնում ես այդպիսով քո սկզբնական ստեղծածը։ Չպետք է դոփել տեղում։ Եթե դու ինչ-որ ինֆորմացիա ես տալի, դասավանդում ես մարդկանց, դու ունես 50 հատ կարդացած գիրք, դու չպետք է թողնես, ասես, վայ, ես կարդացել եմ, всё, հերիք այդքանը։ Չէ, իրանք զարգանում են, դու էլ պետքա զարգանաս իրանց հետ։ Պետքա շարունակես զարգանալ, չպետք է դոփել տեղում։ Կապ չունի դու 20 տարեկան ես, թե 69։ Պետքա շարունակես զարգանալ, հմտանալ։ Այսպիսով ես հիշեցնեմ ձեզ, որ բիզնես, ինչպես սկսել բիզնես 0-ից։ Բիզնես չպետք է սկսել 0-ից, եթե սկսեցիր, անհաջողության կմատնվի։ Պետք է սկսել գոնե միջին մակարդակից։ Դրա համար դու պետք է ունենաս համ ճաշակ տվյալ ոլորտի մեջ։ Երկրորդը, դու պետք է ունենաս թիմ, հավատարիմ թիմ քեզ աջակից, որպեսզի կարողանաս հաղթահարել մրցակցությունը։ Երրորդ բաղադրիչ մասը, դու պետք է փորձես, տեսնես մարդկանց պետք է այն արտադրանքը, որ դու տալիս ես, թե ոչ, առանց պարկ վերցնելու եւ գումարներ կորցնելու։ Գոյություն ունեն 3 մոդելներ բիզնեսի՝ հին, նոր եւ սուպերնոր մոդելները։ Հինը բացել ռեստորան, կաֆե, արագ սննդի կետ, որը որ արդեն լճացել է եւ մտնել մրցակցության մեջ, որտեղ որ քեզ ուղակի կխեղդեն։ Նոր մոդելը, որը արդեն էլի իրավամբ հնանում է, դա ինտերնետով վաճառելու, ինտերնետային կայքերով զբաղվելու բիզնեսն է։ Դա էլի լճացել եւ հնացել է, ամեն մարդ անում է դա։ Եվ գալիս է սուպերնոր մոդելը, որտեղ դու օգտագործելով քեզ, քո ինդիվիդուալ, քո անձը, կարող ես հասնել մեծ հաջողությունների։ Եվ սուպերնոր մոդելն էլի պետք է ունենաս 3 ստադիաներ անցնես, առաջին ստադիան դա պետք է վստահ լինես քո տաղանդի վրա, երկրորդը պետք է վերցնես վարձատրություն քո տաղանդի համար, քո աշխատանքի համար, եւ երրորդը պետք է անցնես դաժան եւ երկարատև մուտացիոն այդ process-ը զարգացման, որպեսզի միշտ հաջողություն ունենա քո բիզնեսը։ Հուսամ այս ինֆորմացիան օգտակար կլինի ձեզ համար։ Սկսեք հենց այս պահից, ժամանակ մի կորցրեք։ Շնորհակալ եմ դիտման համար, լավ մնացեք, կհանդիպենք։